մասնա գիտությունը ստեղծվել է այն պահից, երբ մարդիկ ցանկություն են հայտնել ընդգծել իրենց անհատականությունը։ Եվ ինչպես նորաձևությունը, այնպես էլ այն երբեմն սիրում է վերադառնալ իր ակունքներին։ 18-րդ դարից Եվրոպայում, այնուհետև Ամերիկայում տարածված բարբերշոփերը, տղամարդկանց մասնագիտացած վարսավիրանոցները վերջերս վերաբացվել են Երևանում։ Ես առաջի անգամ ճիշտն ասած, որ վերցրել եմ մկրատը ձերը, ես ընդհանրապես չեմ պատկերացրել, որ ես կարողա, չգիտեմ, կարողանամ ինչ-որ մասկատրեմ, քանի որ ամենասկզբից ես այս գործի հետ կապ չունեցող գործով եմ զբաղվել, խոհարարությամբ եմ զբաղվել։ Չգիտեմ, այտենց մի օր որոշեցի, որ ես պետքա դառնամ վարսավիր, ինչու՞ չէ։ Խի ես պետք չկանամ, ու այտենց դարձա վարսավիր։ Ու շատ սիրեցի ու, չգիտեմ, հիմա որոշել եմ ավելի ու ավելի խորանամ այս մասնագիտության մեջ։ Նորաբաց բարբերշոփերում աշխատում են երիտասարդ վարպետներ, որ սովորել են դասական մեթոդները ու վերափոխում են դրանք ըստ ժամանակակից նորաձևության թելադրանքի ու հաճախորդների պահանջների։ Չենք անում այն, ինչ որ ժամանակին մեր պապերն են արել, անում մի քիչ ավելի ժամանակակից ձևով, բայց ոնց որ այդ ոճի մեջ, նույն այդ պապերից եկած սափրումը կոմպրեսով, հիմա մենք անում ենք։ Բայց մի քիչ ավելի նոր ձևերով։ Այս տեսքն է ժամանակ եղել ածելիով, որը որ ասենք բրիտվան լեզվան չի փոխվել, մենք հիմա փոխում ենք, որովհետև դա պարտադիր է, չի կարելի մի հատով բոլորին սափրել։ Փափկացնում են մազը եւ մաշկը, հատուկ դրա համար նախատեսված, քսում ենք դեմքին, դնում ենք տաք կոմպրես, կոմպրեսը հանում ենք, քսում ենք փրփուր, կոմպրեսը փափկացնում է մաշկը։ Դա նույնն է, ինչ լողացած լողանալուց հետո դու զգալի մաշկը ոնց ապապկած։ Եթե այդ ժամանակ սափրես, նույն էֆեկտը։ Սափրում ենք, այնուհետև սառը կոմպրեսով, քանի որ ծակոտիները բաց են, տակից հետո դնում ենք սառը կոմպրես, որպեսզի մաշկի ծակոտիները փակվեն եւ գրգռում եւ այլն եւ այլն չլինի։ Ու դրանից հետո արդեն aftershave սափրումից հետո եւ ամեն ինչ պատրաստ է։ Բարբեր լատիներեն նշանակում է մորուք, ինչը հուշում է, ինչով են զբաղվում այս մասնագետները։ Իսկ մասնագիտության ակունքները դեռ 10-րդ դարում են, երբ սափրիչները վիրաբույժների հետ աշխատող մասնագետներ էին։ Հետագայում սափրիչները առանձնացան վիրաբուժությունից, բայց այս վարսավիրների խորհրդանիշը մնաց նույն սափրիչների Բարբեր Փոլը, որի կարմիր գույնը խորհրդանշում է արյունը, կապույտը երակները, իսկ սպիտակը վիրակապերը։ Իսկ մենք խոսում ենք հաճախորդի հետ, իրան ինչ-որ փորձում ենք տարբերակներ առաջարկել, եթե ինքը համաձայնվում է, մենք անում ենք, հենց ոնց որ պայմանավորվել ենք, եթե չէ, ոնց ուզես, մենք այտենց որակ տալիս ենք ապահովում։ Գլխի տարբեր ֆորմաներ կան, կլոր, օվալ, երանկյուն, քառակուսի, ուղանկյուն, նույնն էլ դեմքը, ըստ դրա արդեն որոշում ես, թե ինչ ձևի կտրված կսազի էր գլխին։ Ու եթե կլորա, բնականաբար կողքերը, որ լենացան, գլխի կլորությունը ավելի ալենանալու եւ այլն եւ այլն էլ ձև։ Եթե երանկյունի է, այսինքն պետք է անենց անես, որ իր գլուխը ավելի ամբողջ կտրվածքի ընթացքում դու պետք է ստանաս, որ ինքը ամենակարևորը, որ ստանաս օվալ։ Եա դեպքում իր գլուխը քոնը օվալ չի, չէ։ Ոչ։ Սանրվածքը կարող է փոխել դեմքի ձևը, անհատի ոճը, տրամադրությունը ու նույնիսկ բնավորությունը։ Կարծես երբեմն այս մասնագետներից է կախված մեր ապագան։ Դե հա, սանրվածքը շատ կարևոր, իմ կարծիքով շատ կարևոր դեր է խաղում մարդու տեսքի արտաքինի մեջ։ Ինչքան ուզում ա մնամ այս գործի մեջ, պալուբոմու ես մտածելու եմ, որ ասենք հələ տեղ կա սովորելու։ Ես տենց եմ մտածում։ Ու հիմնականում աշխատում եմ, էլի, այնպես անեմ, որ ավելի կատարելագործվեմ, սենց ասած, բայց այնպես չի, որ այս բնագավառում կոնկրետ կա ինչ-որ սահմանափակում, այդ աճի հետ կապված։